Բարձր ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք մեր այսօրվա գործակարգավորական խորհրդակցությունը։ Եվ այսպես անցնենք հերթական զեկույցներին, Վեոլա ջուր, խնդրեմ։ Բարձր ձեզ, պարոն Հովանեսյան, հաշվետուկ ժամանակահատվածում ստացված կանչերի ջրագծի վթարների քանակը եղել է 226, վերացրած 235, կատարողական 104%։ Ստացված գոյուղագծերի վթարների քանակը եղել է 474, վերացվել է 411, կատարողական 86%։ Քանդված ասֆալտբետոնե ծածկույթի մակերեսը կազմել է 437 քառակուսի, վերականգնվել է 376 քառակուսին, կատարողական 86%։ Վթարային ջրանջատումների քանակը եղել է 31 հատ։ Դիտավորերի հիմնարարներում ունենք 4 հատ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրում եմ մասնավորապես քանդված ասֆալտային ծածկի մասով աշխատանքներ արագացնել եւ կատարողականը հասցնել 100%-ի։ Դրա մասով ուշադիր եղեք։ Երևան գազ։ Պարոն Հովանեսյան, հաշվետու ժամանակահատվածում 3 գազանջատում է տեղի ունեցել ԳԳՄ-ի սպասարկման տարածքում, 3-ն էլ վթարային, վթարավերականգնողական աշխատանքներն ամբողջությամբ ավարտված են, գազամատակարարը վերականգնված է։ Ինչպես նաև տեղեկացնում ձեզ, որ նախորդ շաբաթվա ընթացքում ասֆալտբետոնե ծածկույթի քանդման աշխատանքները չեն իրականացվել։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, Հայաստանի ելցանցեր։ Պարոն Հովանեսյան, անցած շաբաթվա ընթացքում ունեցել ենք 39 անջատում վթարային, 18 պլանային անջատում։ Պլանային անջատման ժամանակ ժամկետի խախտում չի եղել, հոսանքի մատակարման տատանումներ գոնե գրանցված չունեք այս պահին։ Քանդված ասֆալտները անցած շաբաթ քանդել եք 87.5 քառակուսի մետր ասֆալտ, վերականգնել եք 104.3, այսինքն հիմա մնացածներից վերականգնել եք։ Ներողություն, իսկ 35 անջատում, որից 18-ը պլանային, իսկ մնացածը… Չէ, 39 վթարային անջատում ենք ունեցել, 18 պլանային, այսինքն գումարած դրանք, հետերկուսի հետ կան անջատում ենք ունեցել։ Ջրի օգտագործողների ընկերություն։ Պարոն Հովանեսյան, անցած շաբաթվա ընթացքում Երևան քաղաքը ապահովել է բավարար ոռոգման ջրամատակարարման, միաժամանակ նշենք, որ երկրորդ դատարացվել է ստորին ռազմանի և արտաշատի ջրանցների ջրամատակարարումը, վերականգնված է, հիմա ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալություն։ Երկավլույս ՓԲ, խնդրեմ։ Պարոն Հովանեսյան, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 285 ահազանգ, վերականգնված վթարների թիվը 242-ն են, չվերականգնվածը 43, որը կազմում է 15.1%։ Հափշտակության հետևանքով տեղի է ունեցել 1 դեպք ընկերության ուժային պահարանից։ Շնորհակալություն այսքանից։ Շնորհակալություն։ Երևանի աղբանության և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկ։ Պարոն Հովանեսյան, նախորդ շաբաթվա համեմատ հաշվետու ժամանակահատվածում հավաքարանների թիվը նվազել է 3-ով, 487-ի փոխարեն շաբաթական 6-օրյա ժամանակացույցով մայրաքաղաքի փողոցների և բակերի մաքրությունն ապահովել են 484 սանմաքրման աշխատակիցներ։ Նախորդ շաբաթվա 74 աղբատար մեքենաների այս շաբաթ ավելացել է ևս 2-ը ցերեկային և գիշերային ռեժիմով, մայրաքաղաքում աղբանությունն իրականացվել է 38-ական տեխնիկայով։ Փողոցների մաքրությունը 7-օրյա գրաֆիկով իրականացրել են 3 փոշեկուլ մեքենաներ, փողոցների լվացման աշխատանքներն իրականացվել են 13 ջրցան մեքենաներով, նախորդ շաբաթվա համեմատ ջրցանների թիվն ավելացել է ևս 2-ով։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իսկ ինչի աշխին ավելացել, այսինքն նորոգման աշխատանքները մենք շարունակում ենք շարժակազմի, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Շատ լավ, շնորհակալություն։ Երևանի ավտոբուս ՓԲ։ Պարոն Հովանեսյան, հաշվետու ժամանակահատվածում Երևանի ավտոբուս փակբաժնի դրական ընկերության կողմից սպասարկող 65 երթուղիներում աշխատել են ընդհանուր թվով 3626 շարժակազմ, որից 746 ՀԱԳ երմագնիշի, 1957 ժոնթոգ մագնիշի, 469 ման մագնիշի և 454 փոքր դասի միկրոավտոբուսներ։ Պարոն Հովանեսյան, հավելեմ նաև, որ ըստ տոկոսային հարաբերակցության թիվը կազմում է 5.2% պակաս։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 31 պատահար առանց լուրջ հետևանքների։ Շնորհակալություն այսքան։
Շնորհակալություն Երևանի Էլ Տրանսպորտ։ Պարոն Հովանեսյան, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 317 շարժակազմ, տեղի ունեցել թվով 7 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Ավելացնեմ նաև, որ երթուղիներում շահագործող շարժակազմի պլանային քանակը կատարվել է 106%-ով։ Շնորհակալություն այսքանով։ Շնորհակալություն։ Մետրոպոլիտ